Շնորհակալություն հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանը ներկայացվում է օրենքի նախագիծ վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություն կատարելու վերաբերյալ։ Օրենքի նախաձեռնությունը պայմանավորված է Ալավերդի համայնքի ավականու կողմից ցուցաբերված նախաձեռնությամբ, համաձայն որի նրանք խնդրել են կառավարությանը հանդես գալ նախաձեռնությամբ և սանահին թաղամասը, որ 67 թվականից ի վեր ներառված է եղել Ալավերդի քաղաքային ավանային սովետի դիրույթում, իսկ դրանից հետո 96 թվականից հանդես է եկել որպես Ալավերդի համայնքի թաղամաս, առանձնացնել և որպես առանձին գյուղ ընդգրկել Ալավերդի խոշորացված համայնքի կազմում։ Հիմնավորումները ներկայացված են, հիմնականում դա պայմանավորված այն հանգամանքով, որ սանահինը մեր Հայաստանի Հանրապետության պատմական թերևս ամենահին գյուղերից և բնակավայրերից մեկն է, երկրորդը, որը այս պարագայում և ժամանակի առումով, թե ինչու ենք մենք հիմա համաձայնվել և հիմա ներկայացրել ես առաջարկությունը, կարանում է նրանում, որ վերջին տարիներին մասնավորապես լոռին և լոռու ուղղությունը դարել է զբոսաշրջային մեր ամենահետաքրքիր ուղություններից մեկը, իսկ սանահինը հատկապես այդ ուղություններից, այդ ուղության անկյունաքարային բնակավայրերից և գյուղերից մեկն է։ Նա ունի պատմական միջավայր, ես հիմա չեմ ուզում շատ ներկայացնեմ սանահինը, որովհետև բոլորս դրա մասին շատ լավ գիտենք, սանահինը Հաղպատի հետ միասին վանական համալիր ընդգրկված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատմական և մշակութային ժառանգության համատեքստում, և մենք գտնում ենք և համոզված ենք, որ սանահին գյուղը ավելի իդենտիֆիկացնելով և առանձնացնելով որպես պատմամշակութային ինքնուրույն բնակավայր և կոլորիտ ունեցող բնակավայր, հնարավոր կդարձնի իրեն ավելի արագ և ավելի էֆեկտիվ զարգացնել։ Երկրորդ վարչական առումով ավելի կարևոր թերևս հիմնավորումները կանում են նրանում, որ 273 տնտեսություն ունեցող և 200 մշտական բնակող տնտեսություն ունեցող գյուղ է, ինքը աշխարհագրորեն Ալավերդի քաղաքից որոշակիորեն առանձնացվածություն ունի, և վարչական ղեկավարի և օպերատորի սահմանված մինիմում հաստիքներ ունենալու պարագայում մենք կարողանանք կազմակերպել նաև իմ ասած արդեն էլեկտրոնային կառավարման համակարգերը նաև այս գյուղում, և բնակիչներին հասանելի կդարձնենք ծառայություններից օգտվելու ավելի մատչելի և ավելի հասանելի համակարգ։ Շատ մանրամասը քննարկված է, և մենք խնդրում ենք ազգային ժողովին դրական վերաբերմունք դրսևորել ես նախաձեռնությանը, կրկնում եմ, որ համոզված ենք, ինքը ի դեպ երևի թե կարելի է այս արգումենտն էլ և այս հանգամանքն էլ ազգային ժողովում հրճեցնել, գաղտնիք չի, որ ինքը սանահինը շատ ու շատ բուկլետներում, տուրիստական միջավայրում, տուրիստական ուղեցույցերում հենց այդպես էլ արձանագրվում է որպես առանձին գյուղ, այլ չի հիշատակվում որպես Ալավերդու առանձին թաղամաս։ Եվ մենք Երևանում էլ, եթե տեսնում ենք տուրիստական մեքենաներ խմբեր տանող, ինքը հատկապես առանձին նշված է, սանահին Հաղպատ։ Սա կարծում ենք, որ բավարար հիմնավորում է, և պիտի խնդրեմ ազգային ժողովում դրական արձագանքել և սահմանված կարգով ընթացք տալ մեր օրենքի նախագծին կամ օրենսդրական նախաձեռնության։ Շնորհակալություն, պարոն Սիմոն։ Շնորհակալություն, հարցերի համար հերթագրում։